Fossil. Նորավոր ժամացույցներ սկսած 49,000 դրամից. Time. Ժամանակն է ընդգծել ձեր ոճը. Casio. Ճապոնական ժամացույցներ սկսած 5,300 դրամից. Time. Ժամանակն է ընդգծել ձեր ոճը. Michael Kors. Նորավոր ժամացույցներ սկսած 64,900 դրամից. Time. Ժամանակն է ընդգծել ձեր ոճը. Hamilton. Շվեյցարական ժամացույցներ սկսած 192,700 դրամից. Time. Ժամանակն է ընդգծել ձեր ոճը. Pandora. Արծաթյա զարդեր սկսած 7,800 դրամից. Հիթային հավաքածուից ստեղծիր քո յուրօրինակ տարբերակը. Time. Ժամանակն է ընդգծել ձեր ոճը.